Սուրբ ծնունդին նախորդում է Սուրբ ծնունդյան ճրագալույծը, որ ժամանակ մատուցում է Սուրբ պատարակ, և պատարակից հետո մեր հավատացյալները վառված մոմեր են տանում իրենց տներ, ի նշան այն լույսի, այն ջերմության, այն պայծառության, որ Քրիստոս ծնվեց և աշխարհ եկավ և լուսավորեց մեր կյանքը, մեր հոգևոր կյանքը, և այն ճանապարհը, որով պետք է անցնենք, անցնելու են Քրիստոսի բերած լույսի ներքո։ Տեր Վահան քահանա Առաքելյան նորվա հոգևոր խորհրդի մասին է խոսում նշելով. Քրիստոսի ծննդյան ավետիսը պետք է ընդունենք մեր սրտում, մեր հոգում, և կարողանանք Քրիստոսի բերած լույսով ճշմարտությամբ ապրել մեր կյանքն իբրև Քրիստոսի ճշմարիտ հետևորդներ։ Քրիստոսի ծննդյան աշխարհ գալու տոնով յուրաքանչյուր քրիստոնյա ուրախանում է, որովհետև իր համար փրկիչ է ծնվել, որ պետք է մեզ ուսուցանի, առաջնորդի մեր հոգևոր կյանքի մեջ, և Քրիստոսին հավատալով, հետևելով է, որ հավիտենական կյանքի հրաշխիքն ենք ունենում։ Սատոնը յուրաքանչյուր քրիստոնյայի համար, քահանան հիշեցնում է Սուրբ Հովհաննես Ավետարանիչի վկայությունը. Աստված այնքան սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվեց, որպեսզի մարդը հավատա նրան և հավիտենական կյանք ունենա։ Քրիստոնեությունը կյանք է, և յուրաքանչյուրս մեր կյանքով, մեր գործով, մեր հավատքով պետք է ցուցաբերենք, որ մենք քրիստոնյա ենք։ Աստծո սերը բազմաթիվ անգամներ արտահայտվել է մեր կյանքում, և մենք մեր սերը, երախտագիտությունը Աստծուն պետք է հայտնենք մեր հավատքով։ Ուրեմն մաղթում եմ, որ Տիրոջ լույսը, Տիրոջ հայտնությունը մեր կյանքի մեջ առաջնորդի մեզ, որպեսզի մենք զերծ մնանք մեղքերից, սխալներից, այլ կարողանանք այդ մեծագույն ուրախությունը ընդունել և ուրախությամբ ապրել այն ընթացքը, որ Աստված պարգևել է մեզ, այն կյանքը, որ Աստված պարգևել է մեզ, և Քրիստոսի Սուրբ ծննդյան ավետիսը մեկս մյուսի փոխանցելով, ուրախություն ու ջերմություն փոխանցենք մեկս մյուսի, որովհետև մենք քրիստոնյաներ ենք, հայ առաքելական Սուրբ եկեղեցու զավակներ ենք, և մեր կոչումն է հավատարի մնալ մեր հոգևոր ազգային արժեքներին։ Հայ եկեղեցու 5 տաղավարտոներին հաջորդող օրը մեռելոցն է, հանգուցյալների հիշատակին նվիրված օրը։ Հայ եկեղեցում կատարվում է մեռելոցին նվիրված հատուկ կարգ։ Մեռելոցի օրերին հարազատներն օրհնել են տալիս գերեզմանները և դրանց վրա խունք ծխում։ Եվ հարկ է, որ նախ մեր հավատացյալները տոնեն Սուրբ ծննդյան տոնը, այնուհետև նոր միայն հաջորդ օրը այցելեն եկեղեցի, մասնակցեն Սուրբ պատարագին, քանայն խնդրեն, որպեսի հոգեհանգստյան աղոտ կարդա իրենց նրջությանների, հոգիների խաղաղության ու հանգստության համար, այնուհետև նոր միայն եկեղեցուց գնան գերեզմանոց իրենց աղոտքը տանելու իրենց նրջությանների, հոգիների խաղաղության համար։ Սուրբ ծննդյան օրը միմյանց ողջունում են «Քրիստոս ծնավ և հայտնեցավ մեզ և ձեզ մեծ ավետիս» խոսքերով։ «Քրիստոս ծնավ և հայտնեցավ» օրհնյալ է ծնունդը և հայտնությունը Քրիստոսի, մեզ և ձեզ մեծ ավետիս։ Զարա Ղազարյան, Ժորհով Սեփյան, Իրական Լուրեր։